где небо и земля соприкасаются. В стихотворении Эйхендорфа говорится: когда граница между небом и землей растворяется, можно прыгать между мирами. Там мертвые могут навещать живых. И наоборот, когда увидишь, как соприкасаются небо и земля, как вон там, тогда представь, что я буду тебя. Մի օր, մի անգամից, մի րոպեում հասկանում ես, որ ամեն ինչին վերջ տալու պահը եկել է։ Հասկանում ու գիտակցում ես, որ ինքդ քեզ խաբելուց շատ ավելի վատ բան մեկ էլ ինքդ քեզ չլսելն է։ Ժամանակի հետ հասկանում ես, որ սխալ է ապրել այնպես, ինչպես ուզում ես, մտածելով, որ հետո ամեն ինչ շտկելու հնարավորություն կունենաս։ Իսկ եթե չունենաս, եթե այդ օրը չգա, մի օր ոչ թե ժամանակի, այլ ինքդ քեզ հաշտվելու պահին ես գիտակցում արարքներիդ լրջությունը և ընդունում, որ ներելուց շատ ավելի կարևոր է չատելը։ Ժամանակի հետ հասկանում ես, որ ոչ ոք չի գալիս և չի գնում ժամանակից շուտ կամ ուշ։ Բոլորը գալիս ու գնում են ժամանակին։ Հասկանում ես, որ մենակ քայլելը տխրություն չէ, այլ անհրաժեշտ է ու կարևոր, իսկ մենակ տեղացնելը հպարտություն։ Ժամանակի հետ սովորում ես թույլ տալ, որ գնան, սովորում ես ինքդ գնալ ափսոսանքով, ցավով, բայց գնալ, որովհետև այդպես ճիշտ է, սովորում ես չկարճել այնպիսի բաներից, որոնք ցավ են պատճառում։ Սովորում ես վերջին կծող ու խիստ կարևոր նախադասությունները ներսումդ պահել։ Սովորում ես տեսնել ու զգալ իրականը։ Սովորում ես արժեքները տարբերել ու գնահատել վերաբերմունքը։ Սկսում ես սիրել քեզ ու քեզ սիրողներին։ Ընտրում ես խաղաղությունն ու ավելորդ ինտրիգները դուրս վանում կյանքիցդ։ Մի օր վերջապես հաշտվում ես հոգուդ հետ ու էլ չես վիճում։ Հասկանում ես, որ քեզ տրված կարճ ժամանակը վայելելու համար պետք է, որ ուղեղդ ու սիրտդ իրար հետ ներդաշնակ լինեն, իրար հասկանան։ Հասկանում ու ընդունում ես, որ ցանկացած քայլ ընտրություն է և ցանկացած ընտրություն պետք է լինի գիտակցված ու ժամանակին։ Ու վերջապես, մի օր հասկանում ես, որ որևէ մեկի վստահությունն ու նվիրվածությունը չարաշահելուց ավելի վատ բան մեկ էլ մարդու վրայով քայլելն է և հոգու մեջ թքելը, թեև տարբերություն չկա։